Ինֆորմացիոն ժամը սկսված է ողջին Ֆորտունամարզանի եթերում ինֆոժամն է, որը եթեր հեռարձակվում ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման ՀԿ-ի կողմից ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ։ Հաղորդման նպատակն է ապահովել այլ ընտրանքային լրատվամիջոցների տեղեկատվության հասանելիությունը։ Հարգելի հեռուստատիտող բարեկամներ, ինչպես միշտ ինֆոժամը ծրագրի առաջին հատվածում անդրադառնալու է որևէ ինտերնետային հարթակի եւ այսօր Զարանի Կողոսյանը կխոսի IT Trends տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտ ուսումնասիրող կայքի մասին։ Այնուհետ ինֆոնյուզերը կլինեն եթերում եւ իհարկե դրանցից առաջին մենք կխոսենք հայկական պլանշետի մասին, որն առաջինն է արտադրությամբ։ Այո, իհարկե, դա ինձ թվում է հպարտանալու ալիք է տալիս, հպարտանալու առիթ, եւ այսպես առաջին iPhone-ը եւ առաջին iPad-ը մեր հայկական տեղական արտադրությամբ։ Իսկ այնուհետեւ անմիջապես կանցնենք, թե ինչպես են ստեղծել ինովացիոն կոշիկներ։ Դու Արթուր, ավելի հաճախ օգտվում ես Wikipedia-ից, թե ոչ այնքան հաճախ։ Wikipedia-ից օգտվում եմ հաճախ, սակայն ավելի շատ գերադասում եմ գրքերը։ Ապրես։ Իսկ եթե այն մարդիկ, ովքեր գերադասում են հենց Wikipedia-ն, դա նշանակում է, որ նրանք արդեն հունվարի 15-ին իրենց սիրելի Wikipedia-ի ծննդյան տարեդարձն են տոնել։ Այնուհետև անմիջապես անցում կկատարենք, թե ինչպես 2015-ին Հայաստանի կառավարությանը կից գործող անշարժույթի պետական կադաստրը Երևանը լիարժեք GPS քարտ տես կստեղծի Երևանում։ Այո, եւ այդ քարտազի ձեռք չեն մնա նաեւ այս սմարթֆոնները, որոնք առաջարկում են հետևել աշխարհի ցանկացած կետում գտնվող մեկ այլ օգտատիրոջ, թե այդ պահին նա ինչով է զբաղված։ Ինֆոժամը դրան էլ այսօր կանդրադառնա։ Այո, իսկ այնուհետև միանգամից կանցնենք, դու օգտվում ես Google Plus-ից։ Այո։ Այո, իսկ դու ցանկացել ես ուղարկել այն մարդուն, ում չես ճանաչում, էլեկտրոնային հաղորդագրություն։ Դե չէ։ Ահա, Google Plus-ը այսուհետև կտա տվյալ հնարավորությունը եւ կնձեռի հնարավորություն այն մարդկանց, ում հասցեն էլեկտրոնային դուք չեք ճանաչում, ուղարկել էլեկտրոնային post։ Եվ իհարկե, եթե այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր նաև Facebook-ից են ոչ պակաս օգտվում, ուրեմն Yandex-ը կառաջարկի նաև համագործակցություն Facebook-ի։ Ինֆոժամը սրան էլ անպայման կանդրադառնա։ Մնացեք մեզ հետ։ Եվ հետևեք ինֆոժամին։ Ողջույն։ Այսօր անդրադառնալու ենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում տեղի ունեցող նորություններն ու իրադարձությունները լուսաբանող տեղեկատվական հարթակներից մեկին՝ ittrend.am վեբկայքին։ Կայքը ստեղծվել է 2010 թվականին եւ նպատակ ունի մասնագետների եւ ընթերցողների շրջանակներում լայն ճանաչում ստանալ, ինչպես նաեւ տարածել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում տեղի ունեցող նորությունները ինտերնետային բոլոր հարթակներում։ Կայք այցելելու համար ձեր համակարգչի ինտերնետ բրաուզերի տողում անգլերեն տառերով հավաքում եք ittrend.am եւ ձեր էկրաններին է հայտնվում կայքի գլխավոր էջը։ Ամեն օր կայքում նորությունները թարմացվում են եւ դարձվում է համապատասխան ոլորտի մասնագետների կողմից, որոնք էլ ապահովում են տեղեկատվական տեխնոլոգիաների արագ զարգացող ոլորտի նորությունները եւ դրանք հասցնում կայքի օգտատերերին։ Կայքում դուք կարող եք գտնել նորություններ համակարգչային սարքավորումների, էլեկտրոնային կոմերցիայի, ինչպես նաև հեռահաղորդակցման եւ խաղային արդյունաբերության վերաբերյալ։ Այսպիսով մեր էկրաններին է ittrend.am կայքի գլխավոր էջը։ Ինչպես տեսնում եք, ներքևում սև տողի վրա գրված են այն բաժինները, որոնց մասին դուք կարող եք լրացուցիչ ինֆորմացիա ստանալ։ Օրինակ, համակարգիչներ բաժնում դուք կարող եք ինֆորմացիա ստանալ նոթբուքերի, նետբուքերի, պլանշետների կամ էլեկտրոնային գրքերի եւ այլ համակարգիչների վերաբերյալ։ Համացանց եւ կապ բաժնում կան սոցցանցեր, օպերատորներ եւ անվտանգություն բաժինները։ Օրինակ, սեղմելով սոցցանցեր բաժնին, մեր էկրաններին կհայտնվի հենց այդ ոլորտին առնչվող նորությունները։ Օրինակ, այս պահին ամենավերջին թարմացումը արվել է Facebook-ի վերաբերյալ։ Իսկ հեռախոսների բաժինը առաջարկում է նորություններ բջջային հեռախոսների, սմարթֆոնների, թվային հեռախոսների եւ VoIP հեռախոսների վերաբերյալ։ Տեխնոլոգիա բաժինը առաջարկում է պատմություն եւ գիտություն հսկայական բաժինը, որտեղ դուք կարող եք գտնել նաեւ հոդվածներ կամ դասախոսների կողմից ներառված նյութեր, ինչպես նաեւ ամբողջ համաշխարհային ինտերնետ ցանցում տեղի ունեցող նորությունների վերաբերյալ հետաքրքիր ինֆորմացիա։ Իսկ կայքի ծրագրեր եւ խաղեր բաժինը ձեզ է առաջարկում ոչ միայն հայկական արտադրության, այլ նաեւ արտասահմանյան արտադրության մեջ առավել առաջավոր խաղերը եւ ծրագրերը։
Այլ բաժնում դուք կարող եք տեսնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին առնչվող վերլուծությունները, որոնք արվել են բիզնես ոլորտում, ինչպես նաև կարող եք գտնել վիճակագրական տվյալներ, փորձագետների կարծիքներ, հոդվածներ և հարցազրույցներ, որոնք արվել են համապատասխան ոլորտի մասնագետների հետ։ Աուդիո-վիդեո բաժնում կարող եք տեղեկանալ նույն խնդիրներին արդեն առկա CD և DVD տարբերակներով։ Հետաքրքիր առաջարկ կայքի կողմից դա տեղեկատվական տեխնոլոգիաների բառը առանն է, իսկ ժամանց բաժնում դուք արդեն կարող եք գտնել հետաքրքիր նորություններ կրկին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին առնչվող։ Կայքի մասին տեղեկատվությունը տարածել դուք կարող եք նաև սոցիալական ցանցերով, ինչպես տեսնում եք Google Plus համակարգի միջոցով, Facebook-ում, Twitter-ում կամ YouTube ալիքում, որը հնարավորություն կտա կայքում տեղադրված նյութերը ավելի լայն տարածում ստանան և իհարկե ընթերցողների մեջ շրջանակ վայելեն։ Իսկ որոնման բաժնում դուք կարող եք մուտքագրել ձեզ փնտրած ինֆորմացիան կարճ անունով և գտնել դրան վերաբերող նորություն։ Օրինակ, մուտքագրելով iPad 4, դուք կարող եք հենց ինֆորմացիա գտնել այդ տեխնիկայի վերաբերյալ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Հուսով եմ, որ այս ինտերնետային հարթակը ևս մի հնարավորություն տվեց ձեզ տեղեկանալու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում տեղի ունեցող իրադարձություններին և նորություններին։ Մնացեք բարյավ։ Հայաստանից նման բան ասելը ու լսելը անհնար էր։ Հենց այսպես Financial Times-ն անդրադարձել է հայկական առաջին պլանշետին, եւ իհարկե հոդվածագիր Մոնիկա Բելանին բովականին ստույգ տողերով եւ ստույգ կերպարներով նշել է այս ամենը, որ հենց մեր երկրից նման բան ասելը հնարավոր չէ, որովհետեւ Հայաստանը երկու երկրների հարևան սահմանամերձ երկիր է եւ ոչ տնտեսական զգալի չափանիշներ ունի, ավելին ներմուծվող դրամական միջոցների հաշվին գոյատևող երկրից նման բան սպասելն անհնարին էր։ Հենց այսպես ճակերտները մացում է Բելանին, այդ ինքն իրեն հակազդում Արթուր ասելով, որ եթե հիշենք խորհրդային միության ժամանակաշրջանում թե Հայաստան ինչպիսի երկիր էր եւ որ ԽՍՀՄ երկրների շարքում ամենաշատ թվով գիտնականներն ու մասնագետները հենց Հայաստանում էին ապրում, ապա պլանշետ ունենալը եւ արտադրել այնքան էլ անհնային երևույթ չէր։ Այնու շատ կասկածամիտենի միջելոց։ Այո, այնուհետ ավելացում են նաեւ, որ կոնկրետ հոդվածագիրն ավելացում են նաեւ, որ հենց տարեվերջին 2014-ի վերջում Հայաստանը մեծածախ վաճառք սկսի հենց հայկական առաջին պլանշետի շուրջ։ Այո, Հայ-ամերիկյան Kentology and Science Dynamics ընկերությունը դարձել է ինովացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության լիիրավ անդամ, նպատակ հետապնդելով համատեղ ուժերով բարձրացնել Made in Armenia ապրանքանիշի ճանաչելիությունը, աջակցել գիտահետազոտական աշխատանքներին ու հայկական արտադրությանը։ Technology and Science Dynamics-ը հիմնադրվել է 2013 թվականի հոկտեմբերի 11-ին և փորձնական հավաքված պլանշետ է արտադրել, դա կոչվում է ArmTab և առաջին հայկական հեռախոսը ArmPhone։ Պլանշետի ծրագրային և սարքային ապահովման դիզայն իրականացվում է Հայաստանում, իսկ բուն հավաքումը ԱՄՆ-ում և Հոնկոնգում։ Չինացիները այս անգամ ևս հետ չմնացին այդ ամենից։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը, որը համախմբում է ավելի քան 60 տեղական և արտերկրյա կազմակերպություն, զբաղվում է ոլորտի ձեռնարկությունների շահերի պաշտպանությամբ, մասնավորապես հարկային, մաքսային, իրավական խնդիրների լուծման աջակցությամբ։ Եվ ոչ միայն դրանով, միությունն իրականացում է նաև ոլորտային զարգացման խոշոր ծրագրեր, ինչպիսիք են բաց խաղ, համակարգչային և բջջային խաղերի նախագծման առաջնությունը և Հայաստանում ռոբոտատեխնիկայի զարգացման ու հիմնադրմանը։ Այնպես որ այսօր ինֆոժամի շեշտը դնում է ինովացիոն համակարգային ու տեխնոլոգիաների կիրառությանը և իհարկե ներկայացնում վերջին զնորություններ, մնացեք ինֆոժամի ու իհարկե Ֆորտունա Մարզայինի հետ միասին։ Հունվարի 15-ը Վիկիպեդիա ազատ օնլայն հանրագիտարանի ծննդյան տարեդարձն է, արդեն 13 տարի միասին և արդեն 13 տարի հենց օնլայն գրականությամբ ներկայացնում են իրենց ընթերցողներին հետաքրքիր տեղեկատվություն։ Հայկական Վիկիմեդիան 11 տարեկան է, այս մասին Վաճակյան Ղրաթյանը նշել է իր հարցազրույցում և տեղեկացնել, որ մենք այս տարի ունեցել ենք բավականին շատ ձեռքբերումներ, 1027 հոդված և իհարկե բավականին մեծ ցուցանիշ տարածաշրջանի համեմատությամբ։ Ցուցանիշը Վրաստանից առաջ է ընկնում, որովհետև Հայաստանն ունի ընդամենը 80,000 հոդված, իսկ ահա Ադրբեջանը 97,000 հոդված։ Ձեռքբերված անելիքների և գրանցվելիք հաջողությունների մասին ևս շարունակում են խոսել և իհարկե հիշեցնենք, որ Վիկիպեդիան ստեղծվել է 2001 թվականին և այն օնլայն հանրագիտանը, որտեղ յուրաքանչյուր ոք, ով օգտվում է ինտերնետից, կարող է ներկայացնել իր գրառումները և իհարկե տարածել տեղեկատվություն։
Ինֆոժամը շարունակում է եթերը, մնացեք մեզ հետ եւ այսպես այս պահին մենք կանրադառնանք շատ կարեւոր մի հայտնագործությանը, որը 2015-ին Հայաստանի կառավարության եկից անշարժ գույքի պետական կադաստրը Երևանում լիարժեք GPS ծրագիր կստեղծի, այսինքն քարտ է կստեղծի։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է պետական կոմիտեի պետի տեղակալ Աշոտ Մուսայանը։ Ըստ նրա GPS համակարգերը տեղադրվելու են մարզերում, կոմիտեի Նորվեգիայի քարտեզագրության ու կադաստրի գերատեսչության ու սարքավորումների մատակարարների Leisa Geosystems-ի միջև։ Հայաստանի 12 բնակավայրերում արդեն տեղադրվել են տվյալ կայանները եւ բացի այդ կշարունակվեն աշխատանքները, որոնք կապված են նոր տարածքների ներգրավման հետ։ 2013-ին նման կայաններ տեղադրվել են արդեն Լոռիում եւ Տավուշում։ Ծրագրավորողները նոր նախագիծ են իրականացնում եւ նոր նախագծի անունն է Peek Into, ինչ է սա նշանակում։ 12 վայրկյանով հայտնվել այնտեղ, որտեղ չեք եղել եւ 12 վայրկյան հետեւել այն մարդու գործողություններին, իմանալ թե ինչ կյանքով են ապրում, սմարթֆոնները այս հնարավորությունը տալիս են հենց հույների միջամտությամբ։ Այսինքն, եթե դուք չեք եղել որևէ ֆուտբոլային խաղի, նոր ծրագրի ռեժիմով հենց ձեր հեռախոսի դիսպլեյին կարող եք տեսնել եւ մասնակցել, թե ինչ է կատարվում ֆուտբոլի ընթացքում տրիբունաներում։ Այս ծրագիրը վերամշակվում է նաեւ Android համակարգի համար։ Հրշեջներին փրկելը այլևս շատ դյուրին է դարել եւ ծխապատ տարածքներում հրշեջների մոլորվելը շատ հավանական է, քանի որ այդ դեպքում նրանք ոչ միայն չեն կարողանա փրկել ժողովրդին, այլ նաեւ իրենք իրենց, եւ հենց դրա լուծումը տվել են Շվեդիայի Թագավորական Տեխնոլոգիական Ինստիտուտի գիտնականները։ Հետաքրքիր լուծում են տվել, առաջարկելով նման իրավիճակների համար հատուկ կոշիկներ, որոնք իհարկե հետևում են, թե որտեղ է գտնվում տվյալ պահին մեր հրշեջները։ Կոշիկները կարողանում են աշխատել այնպիսի վայրերում, որտեղ չկա GPS ծրագիր, եւ անգամ 25 մետր խորությամբ վայրերում։ Հնարավոր է տեսնել, որտեղ է տվյալ պահին գտնվում հրշեջը, ինչպես նաեւ նրան ուղղորդել տալով հրահանգներ։ Համակարգն արդեն մի քանի տարի փորձարկվել է, գիտնականները ծրագրում են տեղադրել սենսորները կոշիկի տակացուի մեջ, ինչը թույլ կտա համակարգին ինքնուրույն էներգիա գեներացնել եւ աշխատանքի համար ավելի արդյունավետ դարձնել։ Նրանք նաեւ նպատակ ունեն համակարգը դարձնել այնպիսին, որ կարողանան տվյալ համակարգը տեղադրել տարբեր կոշիկների մեջ, այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, զգուշացեք ձեր կոշիկներից։ Նոր պայմանագիր Facebook-ի եւ Yandex-ի կողմից, այսուհետ յուրաքանչյուր ոք գտնվելով Yandex-ում կարող է հետևել Facebook-յան վերջին գրառումներին, իհարկե բոլոր այն գրառումներին, որոնք բոլորի համար է Facebook-ն առաջարկում։ Այս պայմանագիրը կնքված ձեռնտու երկու կողմերին մասնավորապես, բայց մինչև այս պահը կարող են օգտվել միայն այն երկրների ներկայացուցիչները, ովքեր հանդիսանում են ԱՊՀ երկրների կամ էլ Թուրքիայի ներկայացուցիչ ու օգտատեր։ Այսպիսով ձեռնտու պայմանագրի մասին ոչ մի այլ հաղորդագրություն չի տարածվում, միայն նշվում է այն, որ Ռուսաստանը հնարավորություն կտա ավելի շատ օգտվել հենց Facebook-ին, չնայած որ այսօր Ռուսաստանում ամենատարածված ինտերնետային սոցիալական ցանցը հանդիսանում է ՎԿոնտակտի սոցիալական ցանցը։ Ինչպես նշեցինք հաղորդման սկզբում, Gmail-ով էլեկտրոնային նամակ ուղարկելը արդեն ավելի դյուրին է դարձել, եւ Google ընկերությունը թույլատրել է իր Gmail փոստային ծառայությունից օգտվողներին էլեկտրոնային նամակներ ուղարկել այն մարդկանց, ում էլեկտրոնային հասցեն նրանք չգիտեն։ Եվ այսպես փոստային հասցեի մասին տեղեկությունը վերցվում է Google Plus սոցիալական ցանցից։ Նամակն ուղարկելու համար հարկավոր է ստացողը տեղում, այսինքն ստացողը դաշտում մուտքագրել համապատասխան մարդու անունը, եթե նա գրանցված է Google Plus ապա նա կստանա նամակը։ Հետաքրքրական է, որ չնայած նամակի տեղ հասնելուն, ուղարկողի համար հասցեատրիոջ էլեկտրոնային հասցեն կշարունակի անհայտ մնալ, սակայն դա կբացահայտվի, եթե ստացողը պատասխանի տվյալ նամակին։ Եթե Google-ի սոցկայքի օգտատերը չի ցանկանում, որպեսզի նրան անծանոթ մարդուց անծանոթ էլ հասցեից նամակ ինչ-որ մեկը ուղարկի, ապա նա կարող է ընդամենը Gmail-ի կարգավորումների բաժնում տեղեկացնի դրա մասին։ Facebook-ը նոր գործառույթ է առաջարկում, որը կոչվում է Trendner։ Սա հնարավորություն կտա օգտատերերին իմանալ, թե որն է Facebook-ում ամենաշատ քննարկվող թեման։ Եվ իհարկե այսպիսով ամենաշատ քննարկվող թեմաները անմասն չեն մնա հենց նրանց համար նաև, ովքեր առաջին անգամ են օգտվում այս սոցցանցից։ Եվ նպատակն է իրագործել եւ թեմաների շուրջ պահել բոլոր օգտատերերին, եւ նեղեկացնենք նաեւ, որ համակարգը գործելու է աջ հատվածում, այսինքն այն բաժնում, որտեղ որ առաջարկող ընկերներն են։ Facebook-ը հնարավորությունների լայն տարածում է առաջ կոմ եւ իհարկե յուրաքանչյուր իրադարձյան կետում պահում է իր բոլոր օգտատերերին։ Անահիտ, ինձ թվում է շատ հետաքրքիր հաղորդումը այսօրվանը։
Եվ իհարկե յուրաքանչյուր կիրակի հենց ինֆոժամն առաջարկում է ոչ պակաս հետաքրքիր հաղորդումների շատ եւ իհարկե տեղեկացնում տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտում կատարող ամեն ինչի մասին այնպես որ եղեք ինֆորմացված ու ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման ՀԿ-ի կողմից եթեր հեռարձակվող ինֆոժամի մշտական հեռուստատի տողադարձեք յուրաքանչյուր կիրակի ֆոտոնամարզայինով հենց 19-20-ին։ Իսկ հաղորդման նպատակն է ապահովել այլընտրանքային լրատվամիջոցների տեղեկատվության հասանելիությունը։ Եղեք ինֆորմացված, մենք դեռ կհանդիպենք, հաջողություն։ Ստացեցի։ Thank you.